sitzen mit Anfang. Anolina kann an, human, ab und Այսօր դու իմրա ձեր բարձրացրած ես, բաղեի ձեքով ես զենք եմ բերնելու, քեզ, քո ընտանիքին և մեզ հայությունը պահելու համար, հասկանում եք բոլորը, ինչի համար, ես ներում եմ ձեր մեջ, բոլորը ոչ մեկ ցանկություն չունի, բայց այս ես կանգնելու հայը հայի Իրականգան երեխեքին էլ հետը, Սահարայի անապատը։ Սարդ վերջան այլ, որ կատ է շուրդ ամենքով, սենց գնանք սարդ վերջան այլ, չենա, չենա։